Faria de go, se registrează așa o lahem, inje cricket de vi, Ayastani, Irgalamia, Timanaket, Baron Arababian, Ascan Jordan, Beveli Horti Antam, Faria de go, Baron Babian, ish pesec. Faria de go, Forțumen Clavlin, la Sira Viciaco. Până gana par, și una gana vorim, Hrtrankes, Antunețic, Ayastan cam im hostumus, Baheții vor vedea șapatezi, și am venit cam gist, de ce am văzut ietcă, Norințezi Gabeța, și una gana Baron Babian. Երկար ինտրոդակշններով գալիք չի գա, բոլոր շրջանը, դարաճար շրջանը գարձես, թե այսինքն երկրաշարժի միջակայքի մեջ է, այսինքն նամանավանդ Իսրայել, Բարսկաստան, գարձես, թե շատ լուրջ մակրտումի վտանգներ գա, դուք ինչպես կնախատեսեք, արդյոք մենք դարաճար շրջանը մեծ պատերազմի շեմին է, Իսրայել և Բարսկաստան? Չի, ես չեմ կարծում, որ մեծ պատերազմի շեմին է, որտեղ մեծ պատերազմ լինելու համար պիտի այդ երկու կռվող կողմերը ունենային ցամաքային սահման, որպեսզի ցամաքային զորքերը կռվեն, այլապես նրանք օդուժը պիտի օգտագործեն կամ հրթիռներ, ինչը եւ անում են, բայց դա բավարար չէ մեծ պատերազմի համար, հատկապես երբ որ Իրանը բնավ շահագրգռված չէ մեծ պատերազմ ունենալու. Իրանը շատ լավ հասկանում է, որ Իսրայելի, մասնավորապես Նաթանյահուի նպատակն է ներքաշել Իրանին մեծ պատերազմի մեջ, հարկադրել հատկապես ընտրություններից առաջ, երբ որ օրինակ նախագահ Բայդենը ալընտրանք չի ունենա, որտեղ ինքը հրեական քվեների պետք է պիտի ունենա, չի կարող անտարբեր մնալ այդ մեծ պատերազմին եւ պիտի միջամտի, որի միջոցով Իսրայելը նպատակ ունի առաջինը հնարավորինս շատ ռազմական եւ տնտեսական վնաս հասցնել Իրանին եւ երկրորդը, որը թերևս ավելի կարեւոր է, խաթարել Միացյալ Նահանգներ Իրան հարաբերությունների քիչ թե շատ ավելի լարվածության մեղմացումը, որտեւ դա նկատելի էր, որտեւ կողմերը ունեն այդ ցանկությունը, մասնարարապես Իրանում Փեզեշկյանի ընտրություններից հետո նա բացերբաց դրա մասին հայտարարեց. Մյուս կողմից Միացյալ Նահանգները ևս չեն ուզում, որ իրենց քաղաքականությունը պատանդի վիճակի մեջ լինի Իսրայել-Իրան հարաբերություններին, եւ ամեն կերպ զսպում են Իսրայելին, որպեսզի նա այնպիսի գործողություններ չանի, որ պարզապես չհարկադրի, այսինքն ալընտրանք չթողնի Իրանի ղեկավարությանը. Մենք տեսանք, որ Իրանի ղեկավարությունը տարբեր թվերով 200-400 հրթիռներ ուղարկեց Իրանի վրա, բայց հաշվարկը այնպես էր արված, որ մի կողմից բավարարի սեփական ժողովրդին, որ ինքը տվեց պատասխանը, բայց մյուս կողմից առանձնապես շատ վնաս չտա Իսրայելին, որպիսի, ինչպես Միացյալ Նահանգներն էր ասել, որ Միացյալ Նահանգների գործողությունները պայմանավորված կլինի այն վնասով եւ զոհերի քանակով, որը կպատճառի Իրանը։ Հետևաբար հիմա մենք տեսնում ենք, որ այդ արկախ վիճակն է, Միացյալ Նահանգները, գիտեք, տարբեր պաշտոնյաներ են անդադար ուղարկում Իսրայել միջին արևելք զսպելու համար։ Իրենց պետք է այս երկու շաբաթը ևս, մինչև նոյեմբերի սկիզբը, ոնց որ ասած, ձգել իրավիճակը, պահել, եւ կարծում եմ Իրանը դրան կգնա, Իսրայելն էլ պիտի փորձեն ձգել, որից հետո արդեն ընտրություններից հետո ամեն մարդ կմտածի, դե այդ գլխացավը նոր նախագահին է, թե թողնալ մտածի, նորն էլ տեսնենք ով կլինի։ Այո։ Պարոն Բաբյան, մենք միշտ պատմական օրենքի դեենք եւ իրավասորեն ցուցա նույն կապարը արդարացիք, որ ես համոզված եմ, որ աշխարհի ոստիկանապետը, պուն ժանդարման Ամերիկան է, եւ Ամերիկան միշտ կարող էր Իսրայելին զսպելու, սակայն այս անգամ Նատանյահուն կարծես թե ինքնակլուխ կգործե։ Ինչ է պատճառը, արդյոք ինքը գարհամարե, որովհետեւ հիմա ընդդրություն կա Ջո Բայդենին, ասի կա մեկ, երկրորդ, վստակ է, որ Նատանյահուն ուզե Դոնալդ Թրամփին, որ ես կգարձեմ, որ մեծ փորձանք է։ Մենք միշտ կտեսնենք մանավանդ 2017-ի ընդդրության, որ Թրամփը դեմոկրատներուն կմեղատրեր կամ պաստանի, որ իրենք warmonger գսեն, ռազմադեն չեն։ Սակայն ես երևույթին այսօր աշխարհի իսկական ռազմադեն չէ Դոնալդ Թրամփն է։ Ես իբր լիբանանցի եւ Հայաստանի քաղաքացի, ես այսօր երբեք չեմ ուզեր, որ Դոնալդ Թրամփը քաղաքական, որտեւ Լիբանանին հստակ պիտի գործանե, Բայդենը մինչեւ Լիբանանին գործանին չափ կբաշխանե, նույնը կվախնամ Հայաստանի բարակային, որովհետեւ Դոնալդ Թրամփը կա եւ շրջանին քաշվի եւ մեզ ռուսերուն եւ թուրքերուն ճակատագրին հանցնե, մեր խնդիրը շատ լուրջ է։ Ինչ կգարձեք այս ուղղությամբ։
Ընդհանրապես, երբ որ ոստիկան բառը կգործացնենք, մի տեսակ բացասական երանգ կա մեջը, բայց գիտեք, ոչ միշտ է, որ ոստիկանը վատ է, հատկապես երբ որ անօրինության եւ օրինազուրկ վիճակի հետ կամ մատես, ամեն պարակային շատ ավելի լավ է, երբ որ մի ուժ կարողանում է որոշակի վերահսկողություն կարգ ու կանոն հաստատել, եթե մինչև իսկ այդ կարգ ու կանոնը արդար չի լինում հաճախ, կամ մինչև վերջ արդար չի լինում ու թերի է լինում, բայց ամեն դեպքում դա ավելի լավ է, քան կատարյալ քաոսը, որովհետև գիտեք, այսինքն այդ ռազմատենչ ուժերը, որոնք կան, իսկ Իսրայելի մեջ կան, ես չեմ ասի, որ ամբողջ Իսրայելը նման ցանկություն ունի, բայց վստահորեն Նաթանյահուն ունի։ Այստեղ պիտի հստակ հիշենք, որ Նաթանյահուն նաև անձնական խնդիրներ ունի։ Մինչև հոկտեմբեր 6-ի դեպքերը նախորդ տարվա, հիշում եք, դատավարություն սկսած էին իր դեմ, եւ միայն այդ Համասի հարձակումն էր, որ թույլ տվեց, որպեսզի ամբողջը կասեցվի եւ տեսնեն ինչ է լինում։ Եվ դրա համար այստեղ լուրջ կասկածներ կա, որ Նաթանյահու իշխանությունը դիտավորյալ անտեսած է եւ թույլ տված է, որպեսի Համաս այդ գործողությունները անի, որտեղ խիստ կասկածելի էր, ինչպես կարողացավ այդքան զորք կուտակել, սահմանի վրա արձակվել այդ կամերաների եւ հազար տեսակի դիտող ու հետեւող սալքերի արկայության դեպքում, կարճ ասած, ակնհայտ է շահագրգռությունը եւ Իսրայելի, եւ կրկնեմ նորից, Իրանում ընտրություններից հետո դա ավելի պարզ դարձավ, որովհետև շատ ինտենսիվ ձևով Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև գնում են շփումներ, եթե չասենք որ բանակցություններ։ Մեզ համար Իրան Միացյալ Նահանգներ հարաբերությունների բնականացումը շատ ցանկալի է, որովհետև նախ սա կբերի ընդհանուր մեղմացման մեր տարածաշրջանում եւ անընդհատ, այսինքն Իսրայելը չի օգտագործի Ադրբեջանի տարածքը Իրանի դեմ, որի համար ինքը Ադրբեջանին տարբեր աջակցություններ է ցուցաբերում, մյուս կողմից մեր բազմիցս խոսած եւ հիշատակած Հնդկական օվկիանոս, Իրան, Հայաստան, Վրաստան, այդ երկաթուղի կներեք, նաեւ երկաթուղին, բայց հիմնականում երթուղին հնարավորություն կունենա աշխատել ի հակակշիռ, ասենք Իրան, Ադրբեջան, Ռուսաստան երթուղու կամ չինական երթուղու, որը Միջին Ասիա, Կասպիսով, Ադրբեջան, Վրաստան տարբերակով պիտի գնա, որտեղ երբ որ մենք նայում ենք ընդհանրապես աշխարհի պատմությանը, աշխարհի պատմությունը եղել է առևտրային ճանապարհների եւ դրանց վերահսկողության պատմություն, հաճախ պատերազմները հենց դրա համար են ընթացել, թե ինչպես պիտի վերահսկեն, ով պիտի տեր կանգնի այդ շրջանին, հիշենք անգամ հայոց ցեղասպանության մեջ շատ արծարծվող տխրարչակ Բեռլին-Բաղդադ երկաթուղու հիշատակումը հայերին, ի վերջո ինչու էին դեպի հարավաքսորում, նաև այդ երկաթուղու շրջանը ինչ-որ չափով բնակեցնելու եւ այլն։ Այնպես որ մեզ համար Իրանի համաշխարհային տնտեսության մեջ նորից լիարժեքորեն ինտեգրվելը մեծ տնտեսական հնարավորություն է, բայց մենք տեսնում ենք, որ առայժմ Միացյալ Նահանգները հաջողությամբ կարողանում են զսպել Իսրայելին։ Իսրայելը պաշտոնապես հայտարարեց, որ ինքը չի հարվածելու Իրանի նավթային զտարաններին, խողովակաշարերին եւ այլն, որովհետեւ Միացյալ Նահանգները հստակորեն ասաց, որ սա կբերի նավթի գների բարձացման, որից կօգտվի Պուտինը, որի հետևանքով պատերազմը կհասկանա ավելի Ռուսաստան-Ուկրաինա ռազմաճակատում։ Այդքանը, այսինքն, կարողանում են վերահսկել, բայց ամբողջությամբ իհարկե ոչ, որովհետեւ նորից կրկնեմ, Նաթանյահուն ոչ միայն առաջնորդում է տվյալ դեպքում պետական շահով, որը կա, եւ պիտի ասեմ, ինքը բավականին պետական շահի տեսանկյունից Միացյալ Նահանգները նրանց ցույց տվեցին իրականացնել, ըստ էության Հեզբուլլահի եւ Համասին այնպիսի ջախջախիչ հարվածը հասցվել, որ դեռ տարիների պետք լինի, որ նրանք կարողանան, եթե կարողանան, վերականգնեն իրենց շարքերը, գրեթե ամբողջ ղեկավարությունը ները ոչնչացված է, ենթակառույցները ոչնչացված են, հսկայական զինապահեսները ոչնչացված են,
Այնպես որ այդ մասով Միացյալ Նահանգները թույլ են տվել, բայց Իրանի մասով ցանկություն չկա թույլ տալու, որովհետև կրկնում եմ, Իրանը դիտարկվում է որպես հնարավորություն, եթե հարաբերությունները բարելավվի. Իսկ եթե չբարելավվի, ամեն պարագայում պետք չէ Իրանին լրիվ, այսպես ասած, օտարել եւ մղել Ռուսաստանի եւ Չինաստանի դիրքը, դա չեն ուզում։ Այո։ Հասկանալի է, կարող խոսակ Ռուսաստանի մասին։ Հետաքրական է, այսօր դաղեմին չի դեպեսը, սակայն Պուտինին հարցում դվին Skype-ը, Sky News-ը արաբական, որ եթե Պարսկաստանի վրա հարցակում լինի, Ռուսաստանը պատրաստ է աջակցելու Պարսկաստանին։ Դուք ինչ կգարձեք, ես կգարձեմ, որ արդեն ինքը իր դերն է, ինչպես կսեն, ինքը իր հոգերու մեջ Ռուսաստանը արդեն ընկղմած է Ուկրաինայի մեջ։ Արդյոք հնարավոր է, որ Ռուսաստանը ոչ մեկ կերպով այս հարցի մեջ առնչվի եւ որ զինակցի Պարսկաստանին։ Իհարկե ոչ, որովհետև ոչ միայն ինքն է խրված այդ պատերազմի մեջ Ռուսաստանը, մենք գիտենք, որ ինքն էր գնումներ իրականացնում Իրանից, այդ շահիդ դրոնները, հրթիռները, տարբեր բաներ, այսինքն ինքը չունի այսօր բավարար քանակությամբ զենք, զինամթերք, զինվոր երկրորդ ճակատում կռվելու համար, հիշենք, որ Ռուսաստանը խիստ զգուշավոր է, անգամ հյուսային Կովկասում կամ հարավային Կովկասում երկրորդ ճակատը բացվելուն եւ օրինակ շատերը գնահատում են այս Կադիրով, Քերիմով, այսինքն Չեչենների եւ Դաղստանցիների ֆինանսական հարցերի շուրջ բախումները, մասնավորապես Wildberries մեծ ընկերության եւ այլն, սա դիտարկում են ինչ որ չափով դրսից կազմակերպված, որովհետև սա ապակայունացնում է Հյուսիսային Կովկասի վիճակը, իսկ եթե այնտեղ հանկարծ դաղստացիներն ու չեչենները սկսեն իրար կոտորել, դա իսկապես լուրջ ռազմաճակատ կլինի եւ դեռ հայտնի չի ինչով կվերջանա, այսինքն կսահմանափակվի Կովկասով, թե դա կարող է ավելի ընդլայնվի։ Դրա համար չէ, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը առաջին հերթին որևէ ցանկություն ունենա, երկրորդը որևէ կարողություն ունենա, ցանկության դեպքում էլ ինքը այդ կարողությունը չունի ինչ որ մի բան անելու։ Այո, հասկանալի է, բարոն Բաբյան, արդյոք մտահոգ եք հիմա, բարձ է, որ Պարսկաստանին եղունկները բավական գրջադեցին, որովհետև իր առաջին գիծի վրա ինքը Համասին եւ Հեզբոլային շատ կվստարը, որ հրթիռներով ինքը այսպես լևրեջ կսեն, այսինքն ցեվով դամոգլանսիրով սպառնար Իսրայելին, որ Համասին եւ Հեզբալլայով հրթիռներ գարցակի, եթե իր վրա հարցակին։ Բարձ է, որ այդ մեկն չի ակորդվեցավ կամ հրահանգությունին այդ։ Եվ այսօր Համասը եւ Հեզբոլան այսօր հավասարություն են դուրս բերավ Իսրայելը։ Արդյոք մտահոգ եք, որ այս ձևով Իսրայելը ավելի հեշտ կլինի գնահարցակիր Պարսկաստանի վրա։ Եվ մենք գիտենք, որ Զանգեզուրի միջանցքով մեր գրեթե միակ զինագիծ եւ հույսը Պարսկաստանն է, որ ինքը այդ ձերակերին թեմ է։ Իբր դիվանագետ, մտահոգ եք, որ այսօր զարգացումները նաեւ Հայաստանի վրա գասեն եւ Պարսկաստանը այլևս կամ հարված կստանան, կամ չի կարողանա միջամտել եւ Զանգեզուրն ենք վրան գտնանք միջանցքը Ազերիներուն։ Եթե խոսքը վերաբերում է, որ արդյոք Հեզբուլլահ եւ Համասի ոչնչացումը կամ տկարացումը Իրանի դեմ ուղղակի պատերազմ ուժեղացնում է, ոչ, որովհետեւ ես ինչպես նախորդ պատասխանում ասացի, ես վստահ եմ, որ դա արվել է Միացյալ Նահանգների աջակցությամբ եւ դա ընդգիննա, որը վճարել են Իսրայելին։ Մոտարապես կարծում եմ սակարկությունը երել է հետեւյալը։ Այսինքն քեզ վտանգ Իրանից չկա, քո վտանգը Հեզբուլլահն ու Համասն են, որոնք քեզ սահմանակից են, կարճտարածության վրա հրթիռակոծում են եւ այլն։ Հետևաբար Հայաստանը, մենք քեզ օգնեցինք ու ես վստահ եմ, որ շատ տեղեկություններ հետախուզական, որ ճշգրիտ տվել են, նաեւ ամերիկացիք են տվել այդ ճշգրիտ հարվածները եւ բասամեք, այսինքն Իսրայելին զսպելու եւ հանգստացնելու տարբերակ է։ Մյուսը նաեւ որ գիտենք, որ Իսրայելի ափերին երկու տորմիղ կա Միացյալ Նահանգների կանգնած, հակաօդային եւ հակաարտիլային պաշտպանության մեծ հնարավորություններով, եւ դա էլ ասվում է, եւ դա ցույց տվեցինք, որ մենք պատրաստ ենք նաեւ ձեզ օգնել եւ պաշտպանել այդ երկնքից եկող հարվածներից։ Էլ ինչ եք ուզում, այսինքն հանգիստ նստեք տեղները, որտեղ ամենա այսպես արագ հրթիռներն էլ գոնե
7-ից 10 րոպե պիտի Իրանից գնան հասնեն Իսրայել, որի ընթացքում ու կարողանում է եւ իսրայելական եւ ամերիկան հակահրթիռային պաշտպանությունը արձագանքել։ Դրոնները շատ ավելի երկար են բնականաբար գնում։ Հեզբոլահի եւ Համասի վտանգը նա էր, որ նրանք կարճ տարածության վրա են, ճիշտ է, չունեն այդ ձեւ ավելի չհրթիռ, բայց ամեն պարագային խնդիր են առաջացնում։ Դրա համար, այսինքն դա այն զոհն է, մատաղն է, որը մատուցվեց Հեզբոլահ եւ Համաս են մատաղն է, որը մատուցեցին, եթե ում երկու կողմերը, ես վստահ եմ, որ Իրանի մատնել էր այդտեղ խառը, որովհետեւ Իրանն էլ այլևս այս նոր քաղաքականության ոչ ցանկություն ունի այդ միլիարդները ծախսելու այդ կառույցների վրա, որտեղ երբ որ ժամանակին Իրանը ստեղծեց եւ աջակցում էր եւ Հեզբոլահ եւ Համասը, իր քաղաքականությունը համաշխարհային իսլամական հեղափոխություն իրականացնել այդ կարգախոսներով էր, որը բնականաբար պիտի ձախողեր, որտեղ չի կարող պատահել Շիա երկիրը համաշխարհային իսլամի առաջնորդ լինի։ Դուք Լիբանան ապրել եք եւ գիտեք, որ հաճախ սունիներն ու շիաները փոխադարձաբար շատ ավելի ատելություն ունեն իրենց նկատմամբ, իրար նկատմամբ, քան անգամ մյուսների։ Որտեղ կողքից նայող հաճախ դգնատում ասում է մուսուլմանն իսլամեն, ոչ, այդպես չէ։ Եթե հիշենք Թուրքիայի ներսում ամենամեծ ջարդերը 70-80-ականներից սկսած, երբ որ արդեն հայերը դեռ չկային, դրանք այդ նույն այդ ալևիների եւ շիաների տարբեր կոտորածներն էին, հիշենք Աղվանստանում հազարի ժողովրդի, որոնք շիա են, այդ կոտորածները եւ այլն։ Հետեւաբար Իրանը ձախողել է իր այդ աշխարհակաղակական դերակատարությունը, որ ինքը ուզում է։ Հիմա ես կարծում եմ Իրանի համար ամենից լավ այն կլինի, որ Իրանը աստիճանաբար մտնի տնտեսական հարաբերությունների մեջ ուղակի արևմուտքի հետ, այդ պարագայում, ինչպես Սաուդյան Արաբիայի պարագայում է, նայեք, ի վերջո Սաուդյան Արաբիայում մարդու իրավունքները ավելի լավ չեն պաշտպանված, քան Իրանում։ Օրինակ, երբ որ մենք նայում ենք կանանց իրավունքներին, Իրանում շատ ավելի կանայք ազատ են, քան Սաուդյան Արաբիայում։ Պարզապես, քանի որ Սաուդյան Արաբիան վտանգ չի ներկայացնում ոչ արևմուտքի, ոչ Իսրայելի համար, համբուրժում են։ Ես կարծում եմ, այդ Իրանը պիտի վերադառնա նման քաղաքականության, այն որ ասում են, որ Իսրայելը պիտի ոչնչացվի եւ այլն, ես իրենց ասել եմ ուղղակի, դրա համար հիմա կարող եմ կրկնել. Ձեր ինչներին ապե արաբական երկրները, Եգիպտոսը, Սաուդյան Արաբիան, Միացյալ Էմիրությունները, Հորդանը, իրենք են լեզու քթել Իսրայելի հետ եւ ոնց որ ասած ապրում են։ Դուք ինչու եք ընկնում բոլորից առաջ, այսինքն պարսիկ լինելով արաբից ավելի արաբ եք, շիա լինելով սունից ավելի սունի։ Ձեր շահերը դուք ունեք ձեր քաղաքակրթական տեղ աշխարհում եւ բավականին լուրջ։ Հիշենք, որ Իրանը երկու մուսուլման երկրներից է, Օսմանյան կայսրության հետ եւ Իրաններ, որը եթե Օսմանյան կայսրությունը կարող ենք պետություն համարել Կոստանդնապոլսի գրավումից, լուրջ պետություն, այսպես ասած, էլի, չասած դու առաջի թուրքական 1290-ին էր, բայց լուրջ է Կոստանդնապոլսի 1450-ի գրավումից, իսկ անընդմեջ չընդմիջված պետականություն Իրան առնված 3000 տարվա Աքեմենյաններից բան։ Հետևաբար, այսպես ասենք, որ ես կարծում եմ Իրանում ազգայնականությունը աստիճանաբար ավելի տեղ ակրավում իր հակակշիռ կրոնամոլության։ Նաև պիտի այստեղ շատ հստակ մի բան ասվի, որ շիիզմը 1502 թվականին Շահ Իսմայիլի կողմից դարձավ Իրանի պետական կրոն որպես ազգային իսլամ։ Այսինքն, ինչ որ ձևով արաբներից տարբերվելու, օտարվելու համար է, որտեղ մենք գիտենք, որ երբ որ դու շատ նույնական ես, ուծացման եւ ենթարկվելու շատ է, նույնը հայ եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին, այսինքն, երբ որ մենք պարսիկների հետ, նույն իրանիցների հետ այնքան սերտացել էինք արշակունների ժամանակ, որ գրեթե դարձել ենք նույն ազգը, որտեղ երկու տեղերն էլ արշակ, մենք քրիստոնեություն ընդունեցինք
ինչ որտեղ հակադրվելու եւ տարբերվելու համար։ Հետո երբ որ Բյուզանդիան, այսինքն արևելահռոմեական կայսրությունը եւս ընդունեց քրիստոնեություն, մենք մեր այբուբենը ստեղծեցինք տարբերվելու համար։ Այսինքն դու պիտի ունես քաղաքակրթական տարբերություններ գոյատևելու համար։ Եվ այսօր կարծում եմ Իրանը պիտի վերադառնա իր այդ հազարամյա արմատներին, եւ դա մեկ անգամ եւս ասեմ, մեզ համար շատ լավ կլինի, որովհետեւ Իրանի հետ եւ պարսիկների հետ բացառությամբ մի կարճ շրջանների, այսինքն մենք ունեցել ենք իհարկե ծանր էջեր մեր պատմության բախումների, բայց մեր մոտ եղել է հիմնականում դա միջպետական պայքար, այսինքն տարբեր ձևերով եւ այլն, երբ որ պետություն ունենք եւ թերեւս բացառություն Շահաբասի շրջաններ այդ բանի ակսորի, բայց որը էլի մեծ առումով, ասենք Իրանում երբևէ ջարդեր, հայկական ջարդեր եւ կոտորածներ չեն եղել։ Թակառակը, հայերը միշտ Իրանում հարգված եւ ազդեցիկ են եղել, այնպես որ մեր հարաբերությունները կարող են լինել շատ սերտ եւ բարեկամական, բայց ասեմ ու ամփոփեմ, այստեղ շատ կարեւոր է, որ Իրանի հարաբերությունները արևմուտքի հետ բարելավվի, որսի մեր բարելավումը Իրանի հետ արևմուտքը չդիտարկի որպես իր դեմ կատարված քայլ, ընդհակառակը, դա դիտարկվի որպես ինչ որտեղ միջնորդություն, ինչ որտեղ առաջապահ քայլ այդ հարաբերությունների բարելավման։ Այո, Որոմոբյան, Ռուսաստան Սուրիա Տիրքի ինչպես կկնահատեք, կգարձեք, որ Սուրյան այսօր Բարսկաստանին ցերկեն նման խլած է Ռուսաստանը, եւ այսօր եթե կնկատեք, Սուրյան նման լուր է, գսվի, որ Պուտինը հրահանգած է, որտեղ այսօր հստակ է, որ Սուրյո մեջի իշխանը այլևս պաշտարասած չէ, դեմքը, գսվի, որ Պունտը այլևս բարսիկներն այլևս այնտեղ ունելի չունին, Ռուսաստանն եւ Ռուսաստանը հստակ տեղադրած է, որ Սուրյային այլևս տուն Բարսկաստանի հետ կորպիլի չունենաս, եւ աս արծե դուրս նամանաման որ Սուրյան վերադարձավ արաբական ընտանիք, կարծես թե Սուրյան գելլե Բարսկաստանի ջիրաններեն ռուսական հովանավորությամբ գուղվի արաբական ընտանիք, ինչ կգարձեք։ Նայեք, այս արևմուտքի բացասական վերաբերմունքը Սուրյո նկատմամբ հիմնականում պայմանավորված էր այն հանգամանքով, որ դիտարկվում էր Սուրյան որպես Իրանի համար, այո, օտար բառով ասած ֆորպոստ, այսինքն իրանական շահերը իրականացնող, ինքնին Սուրյո վարչախումբը շատ ավելի ոնց որ ասած արևմտյան էր իր էությամբ, այսինքն կենցաղավարությամբ եւ այլն։ Պարզապես ընկալվում էր, որ Սիրիան այն տարածքն է, որտեղ որի միջոցով Իրանը իրականացնում է իր քաղաքականությունը Իսրայելի դեմ եւ արևմուտքի դեմ։ Հիմա այս Իրանի ազդեցության թուլացումը Սուրիայի վրա, այստեղ դրական բան կա իր մեջ։ Դա այն է, որ այլևս այդպեսին չի դիտարկվելու Սիրիան։ Ու ես վստահ եմ, որ այսպես ասենք, Սիրիան կկարողանա լեզու գտնել արևմուտքի հետ, եթե դաթարի իր տարածքը տրամադրելու ուրիշ երկրներին։ Հիմա արդյոք կկարողանա ռուսական ազդեցությունից ու ներկայությունից ազատվել, դա բարդ հարց է, բացատրեմ ինչու։ Որովհետև Ռուսաստանը չունի միջերկրական ծովում որևէ նավահանգիստ կամ անգամ նավամատույց։ ՍՍՄ տարիներին ռուս սովետական միությունը եւ Լիբիայում Քադաֆիի օրոք եւ ժամանակին Եգիպտոսում, անգամ Թունիսում, այսինքն ես ընկերներ եմ ունեցել, որ այդ երկրներում զինվորական թարգմանիչ էին, Եմենում եւ այլն, որտեղ ՍՍՄ-ը ներկայություն ուներ եւ այդ նավերը նաև այդ նավահանգիստներից օգտվում են։ Հիմա տեսեք, միջերկրական ծովում չկա, մնացել է միայն այդ Սիրիայի ափը, այո, Լատակիան, Խմեյնիմ կոչեցյալ, Լատակիայի մոտ կոչեցվալ, որը անգամ ռազմաբազայել չէ, դա պաշտոնապես է, դա վերալիցքավորման ինչ-որ բան է։ Ի վերջո նավերը չեն կարա հավերժորեն ծովի մեջ լինեն, նավերը կարիք ունեն ոնց որ ասած ափ գալու կամ նավահանգիս գալու, սնունդ, ջուր ընդունելու, նորոգվելու, չգիտեմ, վերալիցքավորվելու եւ այլն։ Եթե չլինի այդ Խմեյնիմը, ուրիշ բան չունի Ռուսաստանը։
Հիմա Իրանը այդ պրոբլեմը չունի, որտեվ Իրանի նավատորմը միջերկրական ծովում չէ, իր նավատորմը Պարսի ստոցում է, ինքը տեղ է իր խնդիրը լուծում։ Եվ ինքն է վերահսկում Օրմուզի նեղուցը։ Այո, Ռուսաստանը ունի, որտեվ Ռուսաստանը այդտեղ գնալ գալու համար ինքը պիտի անցնի Բոսֆոր և Դարդանել, որտեղ ինքը խնդիր ունի առաջինը, որտեղ Թուրքիան միշտ խնդիրները առաջացնում։ Ժամանակին իհարկե ռուսները իրենց երազանքին մոտ էին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, Սայքս-Պիկո Սազոնովով Կոստանդնուպոլիսը պիտի տրվեր, ինչպես Արևմտյան Հայաստանը Ռուսաստանին, բայց բոլշևիկները եկան իշխանության և այդ չիրականացվեց։ Հետևաբար իրենք կախման մեջ են Թուրքիայից։ Մյուս կողմից, անգամ եթե Բոսֆոր և Դարդանելով իրենք հանգիստ անցնեն, իրենք Սևծովում խնդիր ունեն, որովհետև այսօր Սևծովում իրենք բացառությամբ մի փոքր հատված է Նավարայսիսկ այդ կողմերը ուրիշ տեղ էլ չունեն, որտեղ Ղրիմը արդեն հարվածի տակ է, Աբխազիան խնդիր է, նոր են այնտեղ ինչ-որ բաներ ուզում ռուսները կառուցեն, մնացածը Բուլղարիա, Ռումինիա, ասած ՆԱՏՕ-ի անդամ երկրներ են, և այդտեղ իրենք ոչինչ չունեն։ Հետևաբար Ռուսաստանի համար Սուրյոյի Սուրյո հարցը դա իր ռազմական անվտանգության հարցը, այսինքն չկա Սիրիա, չկա նավատորմ, չկա ռազմական ներկայություն միջերկրական ծովում, որը էապես թուլացնում է Ռուսաստանին, որտեղ միջերկրական ծովում 6-րդ նավատորմն է Միացյալ Նահանգների գտնվում, որը հզոր, այսինքն այդ միջերկրականից ինքը հրթիռներով կարող է խփել Ռուսաստանի հարավը ներառյալ։ Դրա համար ես կարծում եմ այս ամբողջը, այս իրավիճակը խմորումների մեջ է, և մենք ռուս-ուկրաինական պատերազմի ավարտից հետո ականատես կլինենք ոչ միայն հարավային Կովկասում լրջագույն աշխարհակահական փոփոխությունների, նաև Սուրիայի։ Ես կարծում եմ Ռուսաստանին կհարկադրեն, որ Ռուսաստանը դուրս գա Սուրիայից, պարզապես կստիպեն։ Այո, բանում Աբյան, նեզի լիպան հայանը մտի կնեն, ստայմ որդուկա սրդացավ եք լիպանանի վիճակով, արդյոք ինչ կնախատեսեք, այս ժողային պատերազմը լիպանանին որչապ մի դիդև է, և հետաքրական է Հայաստանի կառավարության, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, նույնիսկ հայտարարեցին, որ այսօր հայերուն ոչ էք բան չի վտանգ չի սպառնար, այսինքն մատը չի արտեսին, որ լիպան հայեր այստեղ փոխադրեն, ուրիշ երկիրները շատ ավելի դարբեր վարվեցան, ինչպես կկնահատեք այս անգամ միևս մեր իշխանության անդարբեր գրավորական ամեն ինչի հանդեպ այս կեցվածները։ Իհարկե ես այդ մեր բառը ճակերտների մեջ կվերցնեմ, որովհետև այս իշխանությունը իր գործողությամ բնավցուց չի տալի, որ մերն է։ Ես ուզում եմ հիշեցնել, ես այդ ժամանակ դպրոցական էի, այսինքն երբ որ 76-ին քաղաքացական պատերազմը բռնկվեց, հետո 80-ականներին հայկական թաղամասերի վրա հարձակումներ, անգամ ՍՍՄ տարիներին Հայաստանի իշխանությունները, իհարկե ՍՍՄ թույլտվությամբ ինչ որ տեղ էլ հրահանգով, փորձում էին ինչ որ ձևով օգնել Լիբանանահաղթանը, հագուստեր, ուտելիքեր, ինչ որ մի բան անել, գոնե անտարբեր չէին, հայտարարություններ անել, ինչ որ մի բան պետք էր։ Ցավոք սրտի ներկա իշխանությունները, եթե մարդիկ, եթե Նիկոլ Փաշինյանը անգամ Արցախի հարցում այն պարագային, որ հարցակվել էր Արցախի վրա և քաղաքացիական զոհեր արդեն կային, մենք գիտենք, հայտարարեց, որ որևէ վտանգ չի սպառնում Արցախի քաղաքացիական անձանց, ու պատկերացրեք, ինքը բնականաբար տարօրինակ չի, որ նա Լիբանանին է։ Չէ, իհարկե սպառնումը, իհարկե վիճակը ծանր է, հիմա մյուս կողմից էլ իհարկե շատ կարողություններ չունի, բայց առնվազն կարող էր անել մի շատ բաներ, ինչը միշտ արել են նաև նախկին իշխանությունները, ինչ որ օգնության, ինչ որ չափաբաժին, ինչ որ կարող են ուղարկել, ի վերջո Հայաստանը կարող է, խնդիր չի ունի, մի քանի միլիոն դոլարի տարբեր օգնություններ ուղարկելու, ամենաանհրաժեշտ դեր, դեղորայք, չգիտեմ, միգուցե սնուն և այլն, մյուսը, ինչպես նախաղել է եղել, այսպես ասած, ցուցակներ կազմեն, և նրանք, ովքեր մշտապես կամ ժամանակավորապես ուզում են գան Հայաստան, նույն ձև այդ օդանավերը օգտագործի Հայաստան բերելու համար։ Եվ երրորդը, կարծում եմ, այն Լիբանանային ու Սիրիայերը, որոնք Հայաստանում են և արդեն ինչ-որ չափով տեղավորվել են, այս մարդկանց հացից չկտրեն,
Հասկանում եք, հիմա օրնակով խոսենք։ Ինչ է նշանակում Հանրապետության հրապարակի մոտ գտնվող, այսպես կոչված Հալեպի շուկայի տարածքը, հենց հիմա պիտի նորոգեի։ Եղբայր, թող մի երկու տարի էլ այդպես մնար, ինչ էր խանգարում, այդ մարդիկ աշխատում էին, տուն էին պահում եւ այլն։ Ուրեմն այս երկրում ուրիշ նորոգելու տեղ չկար, ուրիշ անելիք չկար, հենց այդ էր։ Եվ որ ամենավատ վիճակում չէր, գիտեք այդ հատվածը։ Եվ հիմա ինչ է տեղ ունենում։ Նորոգման անվան տա, եւ սա միակ տեղը չի, տարբեր տեղեր ես ականատես եմ եղել։ Գնում է նախկին պայմանագրերի վերանայման աշխատանք։ Այսինքն, եթե դու վարձելեր օրինակ $200, հիմա այս ամբողջը չեղարկվում է, նորոգվում է, եւ արդեն գինը դառնում օրինակ $500։ Եվ քեզ չեն տալի ուրիշ մեկին, այսինքն գնում է բիզնես հնարավորությունների վերաբաշխման աշխատանք, որը արդար չի, որ ինչ որտեղ ստոր է, հատկապես եթե նորից եմ կրկնում, եթե խոսքը վերաբերում է գաղթական մարդկանց, այդ մարդիկ Սիրիայից որ եկել էին, նա գաղթական են։ Գաղթական նշանակում է ամեն ինչի կործած մահ։ Հետևաբար ցավոք սրտի տարօրինակ չեմ դիտարկում, որտեղ Նիկոլ Փաշյանի քաղաքականություն ինքը Հայաստանը չի դիտարկում որպես հայոց պետություն։ Իրենց համար Հայաստանը դա մի սովորական երկիր է, ընդամենը դուրս է մղում բոլոր ազգային զգացողություններ, պատումներ, հերոսներ եւ այլն, եւ բերում են սարքում են ինչ որ մի հատ միջին կարգի հետամնաց արևելա եվրոպական անդեմ անորոշ մի հասարակություն են ուզում ստեղծել, որը վտանգավորը նաեւ խորքային արդյունք, որտեղ մենք բոլորս Հայաստանում ենք, որտեղ Հայաստանը հայերի հայրենիքն է, ոչ թե որ Հայաստանում ապրելը ապահովա բարեկեցիկա, ոչ, աշխարհում շատ ավելի ապահով ու բարեկեցիկ երկրներ կա, բայց մեր երկիրն է դրաման է ստեղ։ Եթե ինքը Հայաստանից սարկումը ապազգային բնակավայր, ոչ թե հայրենիք, այդ դեպքում հայերի մնալը Հայաստան դառնում է ավելորդ։ Այսինքն ինչպես ինքն է ներկայացնում, որ ասում է պետությունը դա լավ ապրելու հնարավորություն է, ընդհանրապես այդպես է ձևակերպում, ոչ թե քո ազգային իղձերն ու ցանկությունները իրականություն դարձնելու, ոչ թե քո մշակվայ լավ ապրելու հնարավորություն, դե նա մարդիկ կգնա Ռուսաստան, Նորվեգիա, չգիտեմ, Ամերիկա, Գերմանիա, ավելի լավ կապրեն, եթե նպատակը միայն լավ ապրելն է։ Այստեղ շատ մենք ստոր քաղաքականությունը իրականացնում բոլորի դեմ, այդ թվում նաև մեր Լիբանանահայ, Սիրիահայ եւ այլ եղբայրների։ Այո։ Իսկ գալով երկրորդ հարցումին, նույն հարցումին երկրորդ բաժինը մոլացակ, ինչ կնախատեսեք, արդյոք աստիճող կլինի բանի երկարադեպի, չէ՞ թե գարձեք որ լուծումը պիտի գա։ Իհարկե դժվար է պատասխանել, չեմ ասել որ դժվար, բայց այսինքն, բայց եկեք նայենք, ինչ 70-ականներին Լիբանանը ներքաշվեց քաղաքացիական պատերազմի մեջ, ինքը պարբերաբար, այսպես ալիքաձև սրացումներով եւ թուլացումներով շարունակվում է, եւ ցավոք սրտի այդպես էլ շարունակվելու է, որովհետեւ լուրջ հակասություն կա այն օրենսդրական դաշտի, որը գոյություն ունի Լիբանանում, եւ գետնի վրա գտնվող իրականությանը։ Մենք խոսում ենք Հեզբոլայի մասին, Հեզբոլան շիա ուժերի բանն է, կառույցը։ Շիաները ժամանակին շատ փոքր թիվ էին, չէ՞, կազմում Լիբանանի մեջ, եւ ըստ դրա էլ ունեն իրենց տեղը։ Հիմա Լիբանանում եւ շիաները, եւ պաղեստինցիները մեծականակ են, եւ իրենք ամեն մեկը ինչ որ քաղաքականություն է թելադրում։ Հիմա ինչի է մտել Իսրայելը հարավային Լիբանան։ Ինքը ասում է հարավային Լիբանանում, չգիտեմ, Հեզբոլանն է, հարավային Լիբանանում բաներն են, պաղեստինցիներն են, ես ինձ եմ ապահովում, ես Լիբանանի հետ խնդիր չունեմ, բայց սրանք ընտերն են, ես պետք է սրանց ոչնչացնեմ եւ այլն։ Այսինքն այս վիճակը ես չեմ տեսնում տարբերակ, որը լուծվի, որտեղ ժամանակին Հորդանանում, Հորդանանի արքանոց լուծեց պաղեստինի հարց, ինքը պաղեստինցիներն ուղղակի երկրից դուրս քշեց։ Լիբանանում դա հնարավոր չի, հնարավոր չի պետության թուլության, հնարավոր չի նաև իսկ ուրես քշելու։ Այն ժամանակ Հորդանանը հենց քշեց Լիբանան եւ այլուր այդ պաղեստինը, բայց այսօր անգամ Եգիպտոսը տեսեք,
Ե անգամ Եգիպտոսը որ Գազայի շրջանի հետ ռմբակոծումներով բաներով հանդարտ չի բացում իր սահմանները Գազայի պաղեստինցիների առջև, ընդհակառակը այնտեղ Փարիզ կա կառուցած, որը շատ ավելի բարձր է, քան անգամ Թրամփի այն Փարիզը, որ ինքը կառուցում է Մեքսիկայի սահմանին։ Հասկանում եք, դրա համար ցավալի է, բայց պիտի ընդունենք, որ սա դեռևս քրոնիկ շարունակվելու է եւ ո՞տը գիտեք որն է, որ վերջի 20-30 տարվա ընթացքում քաղաքական պատճառներով միջին եւ մերձավոր արևելքի հայահոց գաղութները ըստ էության դատարկվեցին։ Դա վերաբերում է եւ Իրանին, եւ Իրաքին, եւ Սիրիային, եւ Լիբանանին, դե Եգիպտոսն ավելի վաղուց էր դատարկվել, այսինքն այն ինչ որ հայության ողնաշարն էր, այդ համայնքներում հայությունը հայախոս էր։ Ես հիմա ինքս Կանադայում եւ Ամերիկայում տեսել եմ բազմաթիվ, օրինակ, անճարցիների կամ քեսապցիների միություններ, անգամ այդ ձև, իրանահայեր, պարսկահայերի տարբեր բաներ, ել չեմ ասում, որ ասենք Լիբանան։ Այսօր մենք տարիներ առաջ Կանադայում մի հավաք, ու Հայաստանում կազմակերպեցինք, բայց Կանադայի եգիպտահայերի միջոցով միայն 5000-ից ավել եգիպտահայ ապրում է Կանադայում։ Իսկ Եգիպտոսում այսօր 1000 հայ չկա անգամ մնացած։ Այս հայ է իրողությունը։ Այսօր եթե մենք նայենք, քանի Լիբանանահայ է ապրում Լիբանանում եւ քանի Լիբանանահայ ապրում Միացյալ Կալիֆոռնիայում, ես վստահ եմ, որ Կալիֆոռնիայում շատ ավելի մեծաթիվ Լիբանանահայեր կան, քան անգամ Լիբանանի մեջ։ Այո։ Բարոմավյան, խոստացանք, որ մի քիչ մենք խոսենք երևույթի մասին, որ հետս կերը դարձած է այլանդակ, մի խնդրահարույց, controversial եւ զարմանալի, եւ սանցարցակ, եւ Odyssey Division հանդուկն։ Գարո պայլան ասկեին 5 տարի առաջ, ես ալիմնեն Իսմայլողներն հիացողներն էի, սակայն ըստ երևույթին օրը-օրը-օրը դառնա ավելի հագասական եւ կամ խնդրահարույց։ Եկած է մեզի դասյանագելու, գարդես թե մենք դհաս ենք, մենք չենք հասկանալ իրաբաշխություն, մենք սկացական ենք, մենք չունենք իրաբաշխությունի գտնակարտակը։ Զարմանի քաղաքապարներ, Հայաստանը, Հայաստանի այս տողվա քաղաքացիություն եղել, ինքը կարծես Ամերիկա եւ այսպեսի չանկեր պետք է դարի։ Մենք պետք է ամերիկացիները համոզենք, որ Թուրքիան համոզեն Էրդողանին, որ Էրդողանը Ալիևին համոզե, որ մենք քաղաքացիական պայմանագրին մեզ հետ ի վերջո մարտը փարիացական գտնվի եւ գնքե։ Պետք է մենք սպասենք իղեր ասկե 10 մի քանի տարի հետ Ադրբեջանի պետրոլը մի վերջանա եւ Հայաստանը ավելի ուժեղ դիրքեր է, այսինքն հիմա պետք է զիջինք, ինչ որ Թուրքիա համար վատ է, պայման չէ որ մեզի համար լավ է, այսինքն պետք է մենք օգնենք, որ Էրդողան իր ներսական գաբեր Եվրոպայի մեջ բան, այսինքն մի խոսքով, եւ վերջինը պետք է Հայաստանը Խոջալիի հարցերով քնություն բանա, այսինքն մենք օրիորը կտեսնենք, որ այս մարտը մեզի մեր ներգերվով soft power, ես չեմ ուզեր մարտոց դուք ավետարանով ուղակ, չեմ ուզեր իր միդուն intention-ները կնար գել, սակայն կորզնական այս մարտը դարձած է թուրքական ռոպագանդայի կորց կդանի, եւ Հայաստանի միդյան իրեն շատ տեղ ուտա, անի ես մանավանդ իշխանական Փաշինյանական մամուլը իրեն ահավոր դեր ուտա, այս մյուրքի մեջ իր զինագիստներն ու ներգնեն, խնդրեմ։ Գիտեք, կարող փալլարը միակը չէ, որ իրականացնում է իր ապրած երկրի կամ քաղաքացիություն ունեցող երկրի քաղաքականությունը, նույնը կատարվում է օրինակի համար ռուսահայերի կողմից Ռուսաստանում, այսինքն եթե ժողովրդավար երկրներում մենք տեղական համայնքը եւ անձանց օգտագործում ենք Հայաստանի շահերը տվյալ երկրում առաջ մղելու համար, օրինակ Միացյալ Նահանգներում մանտրություններ եւ հայերի առումով ազդեցություն ունեն, Քամալա Հարիսը խոսեց դրա մասին, հիմա էլ Թրամփը ինչ որ հայերին սկսեց սիրաշահել եւ այլն, ապա բռնատիրական երկրներում ինչպես Ռուսաստանն եւ Թուրքիան, իրենք դա չեն կարողանել, ընդհակառակը տվյալ երկիրը հայերին օգտագործումը իր սեփական քարոշությունը առաջ մղելու համար։ Հիմա հայաստանյան իշխանությունները շատ են տեղ տալիս, որտեղ հայաստանյան իշխանությունների քարոշությունը եւ թուրքական քարոշությունը դրանք նույնական են։ Դրան նույնական են։ Դրա համար տեղ է տալիս։ Հիմա Փայլանը հիմա Միացյալ Նահանգներում ապրում, ինչքան տեղյակ եմ, ավելի շատ այնտեղ է։ Ինչու՞։ Որտեղ շատ պարզ է,
Իրանք հիմա ստիպել են, թե գործուղել են, որ գնա են տեղ, որովհետև հիմնական վտանգը Թուրքիան ումից ազգում, Հայաստանից չի ազգում, Միացյալ Նահանգներից ազգում. Հիմա որպիսի չեզոքացնի հայկական սփյուռքը, իսկ դա հիմա թիվ 1 խնդիրն է Էրդողանի, որովհետև Էրդողանը համարում է եւ Թուրքիան, որ Հայաստանը այլևս չեզոքացված է, եւ բազմաթիվ անգամներ ասում է, որ սփյուռքն է խանգարում Իր ասա չագերտների մեջ հայ-թուրքական հաշտեցմանը, դրա համար պետք է Սփյուռքին չեզոքացնել։ Սփյուռքին չեզոքացնել, արդեն Լիբանան, Սիրիա, Իրաք, Իրան չեզոքացված են։ Այնտեղ այդ ռազմական պատճառով այդ թափը չկա։ Սփյուռքին չեզոքացնել նշանակում է ամերիկահայության մեջ տանել քարոշություն եւ ասել, որ իրապաշտությունը նա է, որ դուք հրաժարվեք ձեր բոլոր իրավունքներից, լինի դրանք տարածքային հատուցումների կամ բարոյական, ընդհակառակը ամեն ինչով սիրաշահեք, դրա համար այդ Խոջալույի հարցը քնում, որպիսի նորից ձեզ չկոտորեն։ Ուրեմն անհետացումն ինչու՞ն է, որպիսի ցեղասպանությունը չկրկնվի, իրենք ցեղասպանությունով են սպառնում։ Այ ասում են էլի ցեղասպանություն կանեք, այսինքն հաստությունը ոչ թե նրա վրա, որ իրենք ասեն, գիտեք, այ Թուրքիան պատրաստ է, այսել դա եղել է, դա հիմա կներեք, ինչ որ մի բանով էլ փորձեն, բանը չէ, հակառակը։ Հիմա այս հարցին էսպես մոտենանք, ովքեր որ ասում են իրատեսական։ Հարցը էսպես տանք։ Արդյոք եթե վաղը Հայաստանը իրականացնի Փայլանի ասած էս ամբողջ բանը, Խոջալույի ցեղասպանությունը ճանաչի, ընդունի, որ ցեղասպանություն այլոց չի եղել, այդ ամբողջը զրպարտություն է, ինչպես իրենք են ասում, անգամ ներողություն խնդրի Թուրքիայի զրպարտելու համար, կկարողանա Հայաստանը խաղաղ ապրել Թուրքիա հարևանությամբ? Ոչ, ոչ և կրկին ոչ, ընդհակառակը, և Ադրբեջանի օրինակը դա ցույց է տալիս, ընդհակառակը, դրան հաջորդելու են նոր պահանջներ, ցեղասպանությունը ճանաչել Խոջալույի, ուրեմն հատուցեք, մեզ զրպարտել եք, ուրեմն եկեք ներողություն խնդրեք, եւ այլն, այդպես չի լինում։ Կա դրամաբանություն, կա պատմական փորձ, դու քո շահերը պիտի պաշտպանես առավելագույնը մեծ չափով, որպիսի գոնե ինչ-որ մի բան ստանաս։ Շատերը, օրինակ, հիմա թե փանա, հարվածի թիրախներից մեկը Ուլսնյան իրավարար վճիռն է, և առանց քննելու ինչ-որ ծաղրալից արտահայտություններ են անում։ Ես մի հետաքրքիր բան պատմեմ, որ ես վերջերս տեղի ունեցավ ինձ հետ, առանց մանրամասնելու, ես 3 կարևոր հանդիպում ունեցա մի շատ ազդեցիկ արևմտյան գործիչի հետ։ Առաջի իր այսպես ասած խնդրանք պահանջը նա է, որ այդ բանը մի այդ Ուիլսոնից ձեր քաշի, անիմաստ է, եւ այլն։ Ես չորով դրեցի, բացատրեցի, ասեցի չի լինի, եւ քո ասածը դա թուրքական, իսկ Turkish narrative։ Երկրորդ հանդիպման ժամանակ նա արդեն եկավ, ասեց, դե լավ, դրա ժամանակը չի, արի այդ թեման բան արեք, փակեք, Նախիջևանը ձեզ տա։ Ես էլի չորով շարունակեցի։ Երրորդ հանդիպումը բերես նրան, որ գիտես, Նախիջևան կարելի է Սուրմալուի հարցը լուծել, որովհետև Սուրմալուն Արարատյան դաշտի շարունակությունն է եւ անօրինական է տրվել Թուրքիային Կարսի պայմանագիրը, բան եւ այլն։ Ես վստահ եմ, ինչու են իրենք պատրաստ դիճումների գնալ, որովհետև հենց դիվանագիտությունը դա է, երբ որ դու քո դիրքերը ամուր եւ բանակցում ես, իրանք ինչ-որ մի բան զիջում են։ Հիմա ես չեմ ասում, որ սա պաշտոնական բանակցություններ էր, բայց սա ազդեցիկ մարդ էր, որը որոշակի շրջաններ էր ներկայացնում, եւ ինքը զեկուցել է որոշակի շրջաններին։ Ես ասում եմ, սա է իրականությունը։ Եթե մենք ուզում ենք Թուրքիայի հետ խաղաղ ապրել, եթե մենք ուզում ենք Թուրքիա-Ադրբեջանի հետ խաղաղ ապրել, մենք պիտի մեր պահանջները դնենք,
մեր պահանջները լինի միջազգային դատարաններով, լինի արդեն բանանենք, պանջենք, այդ ձևով է միայն հնարավոր։ Այսինքն մեղավորությունը ում վզին դրեցին, իսկ հիմա ուզում են դրեն հայրի վրա, նրան էլ պատժելու են, նրա հետ էլ վարվելու են, ոնց ուզում են։ Եվ այս ինչու իրանք չեն ուզում ճանաչեն, ընդունեն իրենց մեղքը, ոչ Ադրբեջանը, որտեղ իրենք լավ են հասկանում, հենց մեղքը ընդունեցիր, դրան հաջորդելու են տարբեր պանջներ եւ ոչ միայն Հայաստանի կողմից։ Էնպես որ, այսպես ասենք, այդ քաղաքականությունը, որի ցավոք սրտի իրականացնողներից մեկը Կարո Փալյանն է հիմա, ցավոք սրտի եւ գործուղվել է Միացյալ Նահանգներ ինքը եւ նաեւ իր քուրն էլ այդ հարցով բավական ակտիվ են, դա չի բերելու խաղաղության, դա բերելու է հայկական դիրքերի սասանման եւ թուլացման իր բոլոր վտանգավոր հետևանքներով։ Պարոն Մամյան, գիտեմ որ խոսածը որ գարչմիտ բայեմ, ուզեմ վերջին հարցում, մենք չենք կարող հարցազրույց ունենալ առանց խոսելու ասկային ժողովրդական բևերին մասին։ Հստակ է որ ցավոք սրտի հիմա ես չեմ կարող ձեր, սակայն հստակ է որ դժբախտաբար Սեփազան Բայկալ շարժումը կնանալի լավագույն ինտենշներով մտածուճամ իրականությունը անե որ չգրծավ կարողա չգրծավ ներկայացնել հստակ ձերակիր եւ իհարկե եթե հստակ ձերակիր չի ախանդավորություն գա լավ մտածուճ ներկա վերջի վերջով դի հաստեր անելի ասի կարող ձեր համար չեմ ասեր ոչ մեկը թող չի կարձի որ ես այդպես ծրիապար բևերի ռեկլամ գնեմ գիտեք որ ես ինչ որ սխալ դեսնեմ ամենու մասին խոսիմ առանց այդ բոխմիջներով մեջ մտնելու սակայն այսօր հայաստանի քաղաքական տաշտի մեջ հայաստանի քաղաքացին պամագեսե որ իրավացի օրեն գսե որ ընդդիմությունները ինձ ձերակիր ունին դուք որ այսօր հայաստանի մեջ մեզ յակելես են իբր ասկային ժողովրդական բևերի խորհրդի անդամ դուք այսօր դարձակ նաև ինքնուրույն հիմա շատերը մտածեմ որ եթե ակամ մեզ դիվոջ չի հաջողեցան բակացրպազան ակամ այսօր բևերը ինչպես մի դաճուղի ինչու մի դի հաճուղի դուք ինձ ձերակիր ուզեք ասել հայաստանի ժողովրդին ես միայն ձեզ մտիկ մտնեմ ես լրացի նաս ասեմ որ մենք տարիներ ի վեր հանդես ենք եկել համախմբման կարգախոսով եւ պատրաստ ենք եղել եւ ոչ միայն քայլեր ենք ձեռնարկել տարբեր քաղաքական ուժերի հետ հանդիպումներ ենք իրականացնել որոշակի համախմբու պանելու ձեր ասացի նման որտեւ այո գտել ենք որ նպատակը կարեւոր է եւ քանի որ մենք միայնակ չենք կարողանում դա անենք իսկ որը քաղաքական ուժ միայնակ չի կարողանում փորձենք համախմբել դա չի ստացվել եւ որ Սրբազանը մտավ քաղաքական դաշտ, ոչ միայն սխալ կրնել, անհասկանալի կրնել, որ այն քաղաքական ուժը, որը համախմբման կողմնակից է եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող եւ այդ օրերին միակը փողոցում գտնվող քաղաքական ուժն է, հիշեք ապրիլի 24, ապրիլի 27, ապրիլի 30-ում այդ մեր ցույցերը, որոնք դաժանաբար ճնշվում էին իշխանությունների կողմից, ոնց որ ասած չպահանջել, չմիանալ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ուժի, որը նոր ուժ էր, անկախ թե այսինքն ոնց ինչպես ասում են հետևը տարբեր ականջներ էր երևում, անկախ այդ ականջներին, դա նոր քաղաքական ուժեր, նոր անձի ղեկավարությամբ։ Բնականաբար մենք պիտի համագործակցենք, ցավոք սրտի այն օրակարգը, որով սկսեց շարժումը, շեղվեց օրակարգից։ Օրակարգի մեջ հայտնվեցին աշխարհակական կողնորոշման ինչ որ բաներ, երանգներ, ինչ որ ավելի Ռուսաստանի գով քանող, ինչ որ բանող, փոխանակ նախկինները դատապարտվեին եւ ըստ արժանվույն գնահատականներ գոնե քաղաքական ստանային, սկսեցին նախկինների առաջի դեմքերի հետ սերտ շփումներ, հասկանալի է քաղաքական դաշտում խորհրդարանում կային ուժեր եւ կան ուժեր, որոնց ցիկունքին այդ նույն նախկիններն են։ Բայց ուրիշ բան է, երբ որ դու որպես խորհրդարանական ուժ ընդունում ես իրողությունը, նրանց հետ շփում ես, ուրիշ բան է, երբ որ գնում ես հանրության կողմից ատելի կերպարների հետ մտնում ես ուղակի շփման մեջ, եւ դա ցույցն է մեր։ Իսկ ինչու սա ուղակի որպես գնահատական, թե ցավոք սրտի ինչու ձախողվեց։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք, շարունակում ենք, դա արել ենք Սրբազանից առաջ, արելու ենք բնականաբար հետո։ Հիմա մեր բոլոր հաշվարկներին, ինչ որ ժամանակին, որ հանդես էին գալիս, ասում էին, որ նույն Արցախի հարցում Ռուսաստանը չի պաշտպանելու, ոնց ասած ծախելու է, ցավոք սրտի եղավ, որ Ռուսաստանը թուլանալու է գնալու, այդ ամբողջ այդպես է։ Հիմա Ռուսաստանը գնում է Արաֆային Կովկասից եւ իր փոխարեն բերում է Թուրքիային։ Դա ակնհայտ, դա այդտեղ կա
այդ վստահդիտարկման կենտրոնը, կա հենց այդ նույն BRICS-ի հանդիպումը եւ այլն։ Եթե հայերը չեն ուզում Ռուսաստանի գնալուց հետո, իսկ Ռուսաստանը գնում է մեր անկախ մեր ուզել չուզելուց, ինքը կայսրության անկման շրջանի մեջ է։ Թուրքի լծի տակ հայտնվել, ուրեմն պիտի բերեն արևմուտքին, արենտրանք չկա։ Լավ կլինի, որ արևմուտքը վերադառնանք նախորդ հարցերին, Իրանի հետ լեզու գտնի եւ ոչ թե հակասության մեջ լինի, այլ այդ երկմիասնության մեջ հանդես կան, դա էլ լավ կլինի։ Տեսնենք ինչա։ Հիմա մեր այսպես է, մենք մեր պայքարշանում ունենք մեր հստակ ծրագիրը, մենք գտնում ենք, որ Հայաստանը մենք ներով ազգային ժողովրդավար, մենք գտնում ենք, որ ժողովրդավարությունը, իսկ այդ ժողովրդավարությունը ընդհանրապես արևմտյան արժեքային դաշտում է գտնվող, շատ կարևոր է, շատ կարևոր է մեզ համար եւ մեզ դաշնակից է պետք։ Մենք լինելով ազգային, դրանով անդերձ չենք իսում են շատ շատերի մեծամիտ տեսակետը, որ մենք միայն պիտի ապավինենք մեր ուժերին, մենք չենք կարող մեր ուժերին միայն ապավինելով հաղթող դուրս գալ, ցավոք սրտի մենք այդ ուժը չունենք, մեր թշնամիներն էլ չափից ավելի շատ են եւ ուժեղ, եւ էլի նախորդ հարցերի ժամանակ խոսում ենք, անգամ Իսրայելի նման եւ տնտեսապես եւ քաղաքականապես եւ ռազմահզոր երկիրը էլի Ամերիկայից է կախված, չլներ Ամերիկան իր թիկունքին կանգնած, այս Իրան, Իսրայել հարաբերությունները լրիվ ուրիշ ձև կլինեն։ Ի վերջո Իրանը մեծ հարցակում, այսինքն մեծ հրթիռակոծում կամ թիրախային չի արվածում, որովհետև գիտի, որ Ամերիկան էլ պատասխանն է տալու։ Դրա համար չի արվում Հայաստանն է, Հայաստանը կարիք ունի աջակցության։ Մեր մասնակցական նպատակն է, որ Հայաստանը Միացյալ Նահանգների հետ կնքի, Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ դաշնակցի կարգավիճակի մասին հաստատուղթ։ Բազմաթիվ երկրներ կան, Արգենտինա, Բրազիլիա, Հնդկաստան, Եգիպտոս, Թայլանդ, Իսրայել, որոնք նաև այդ կարգավիճակը ունեն, որը հնարավորություն է տալիս Միացյալ Նահանգներին արդեն առանց բարդությունների, առանց ամեն անգամ Սենատ Կոնգրես քննարկումների ռազմական աջակցություն ցուցաբերել։ Դա չի ժանգում ռազմական ներկայություն զորքի առումով կամ ռազմաբազա, բայց դա նշանակում է զենքի եւ զորա զինամթերքի մատակարարումներ կամ անվճար կամ արտոնյալ գներով, կարգավիճակներով, դա նշանակում է բանակի վերակերտման մեծ հնարավորություն, եթե ու նաեւ տնտեսական։ Դա այսինքն մենք տեսնում ենք ներ պետական առումով, մեր մը հստակ է, որ ոչ նախկին, ոչ ներկա ազգային ապակ, այսինքն Ստեր Պետրոսյանից սկսած, որտեղ մենք համարում ենք, որ նաև նրա քաղաքականությունը սխալ է, շատերն ասում են, այ որ ժամանակին լսեիք Ստեր Պետրոսյանը, այսպես իրենք վերցնում են միայն 97-98-ի մասին, բայց այն որ 94-ին, երբ որ հայկական բանակը կատարելապես ջարջախել էր ադրբեջանական բանակը, եւ այդ բանակը շատ ավելի ջարջախված էր, քան մեր բանակը, եւ փոխանակ հարցը դրվել շատ պարզ, այդ նույն կապիտուլյացիայի եւ Արցախի միացումը Հայաստանին ելնելով միջազգային տարբեր փաստաթղթերից, ընդհակառակը առաջին իսկ օրվանից, այսինքն այդ զինադադարից հետո քնարկում էր, թե մենք այդ մեր գրաված հողերը ինչի դիմաց ենք տալու։ Տալու ենք արդյոք նրա ինքնավարության դիմաց, թե տալու ենք իրանք անկախություն ընդունել, եւ այսինքն մենք հաղթել էինք, մենք գրավել էինք, մենք փոխանակ պահանջներ թելադրենք ընդհակառակը։ Դրա համար մեզ համար կարևոր է, սկսած 1920 թվականին, այսինքն բոլշևիկյան Հայաստանի բոլշևիկյան օկուպացիայից, ներառյալ բոլոր այս 4 ղեկավարները, այս նոր Հայաստան պիտի դրած տրվի քաղաքական եւ իրավական գնահատական, քաղաքական նրանց, ովքեր որ մահացել են եւ չկան, իրավական նրանց, ովքեր պետք է պատժվեն, բա մարդիկ միլիարդներ են թալանել, հիմա այդ միլիարդներով քաղաքական դաշտում եղանակ են ստեղծում, բանը իսկ մեր վրա էլ ոնց որ ասած ծիծաղում են, ասում են աշխարհի աշխարհը ընկած, $20,000 չեք կարողանում հավաքեք, բայց մենք ձեր նման երկիր չենք թալանել, որ ձեր նման, այսինքն $20 միլիոն փող չլինի եւ տասնյակ հեռուստատեսություններ ու բաներ բացել, այո, մենք այսպես ասած ամերիկացի խոսք ունեն, ասում են grassroot, այսպես հողից եկող, հողի վրա խարսված ժողովրդի ամենա ազգանունը ու գաղափարակից շերտի վրա խարսված քաղաքական ուժ ենք, իրա բոլոր դժվարություններով հանդերձ։ Մենք գտնում ենք եւ
տեսնում ենք, որ հնարավորություններ է ստեղծվում, մասնավորապես էլի կրկնեմ, Իրան Միացյալ Նահանգներ հարաբերություն մեղմացումից, դա կարող է հանգեցնի նրան, որ մենք այդ հնարավորությունը, բայց պետք է ճիշտ քաղաքականություն վարվի, ցավոք սրտի այսօր Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ամեն, եթե չասեմ ամեն քայլ, ամեն 3 քայլից 2-ը հայավնաս քաղաքականություն է, որը բերում է Հայաստանի կամ քաղաքական շահերի կորուստի կամ նաև տնտեսական կորուստի։ Իսկ կոռուպցիայի դեմ էլ պայքար չկա, բացի խոսակցությունից։ Պարզապես փոխվել են նախկին կոռուպցիոներներին, եկել են փոխարնելու այս երիտասարդ թարմ կոռուպցիոներները։ Այո։ Այդ բանը շատ սիրեմ, գրաստուտ, պարոն Արաբամյան, ես իմ արդյունքս ավարտեցի, սակայն եթե ունիք ովևէ սրդի կամ մտքի խոսք, խնդրեմ հրամայեցեք, ես խոստացա, որ վերջին արդյունքս երևի լրեմ եւ լրեցի։ Ես կուզեմ բոլորին դիմել, որտեղ երբեմն լսում եմ, նաև մարդիկ կան այդ քարոշչությունն են անում, որ ես կամանեի թշնամական քարոշչություն, կոտրելու վերջին հույսը, ասելու որ վերջ, վերջացավ, այլևս Հայաստան չկա, մի հավատացեք այդ մարդին։ Քանի դեռ կա պայքար, քանի դեռ մարդիկ կան, ովքեր ունեմ Հայաստանն ապագա ունի։ Ինչպես դուք կպայքարեք ձեր ամենամոտ հարազատի կյանքի համար, բոլոր հնարավոր, չգիտեմ, դեղեր, դեղաբույսեր, բժիշկներ կբերեք, չէ՞ ձեր հիվանդին։ Նույնն էլ մեր հայրենիք, այո, այսօր հիվանդ է, եւ ավելին ասեմ, այդ կառավարիչներն էլ բան են, դավաճան են, որտեղ իրենց մտածողությունը համապատասխանում է թուրքական մտածողությանը, իրանք թուրքերն են դա, բայց սանով հանդերձ պետք չի վհատվել, պետք չի ընկերգել, այո, պետք է պայքարել եւ ամեն մի պայքար ի վերջո պսակվում է հաջողության։ Գոնե թույլ չի տալիս, որպեսզի այդ մարի, այն որ մեզ ասում են, դե լավ, այս որ այսքան պայքարում եք, ինչի ասա, ոնց ինչի ասած, այն գաղափարները, որոնք շուրջը մենք պայքար ենք մղե, այսօր հասարակական դաշտում կարևորագույն գաղափարներից են, երբ որ մի քանի տարի առաջ մարդիկ արհամարում էին եւ անգամ նման գաղափարներից վախենում էին, այսօր այդ գաղափարները տեղն են, մենք գաղափարական հաղթանակ ենք տարել։ Այսօր մարդիկ տեսնում են, որ խնդիրները լուծելի են, եւ իրականությունը հետեւյալն է։ Ամենածանր շրջանը, ես կարծում եմ, 2021 թիվներ, երբ որ այսպես անորոշություն շատ, հիմա մի որոշակի ավելի հստակություն կա, եթե խելամիտ քաղաքականություն իրականացնի այս իշխանությունը, մենք ոչ միայն նոր կորուստներ չենք ունենա, այլ նաև կկարողանանք որոշ հարցերում հաղթել, բայց կրկնում եմ, սա շատ վտանգավոր շրջան է, որովհետև մի բան ես հաստատ կարող եմ ասել, Թումանյանը մի բանաստեղծություն, որ ասում է, «Էս էլ չի մնա, այսպես չի մնա»։ Հասկանում եք, այն վիճակն է, որ այսպես չի մնա, կամ պիտի լինի շատ ավելի լավ, կամ պիտի լինի շատ ավելի վատ, այսպես չի մնա։ Այս տարածաշրջանում, այս մեծ փոփոխությունները, որ տեղի են ունենում, հնարավորություն չեն տալու մի կողմ քաշվել եւ ասել, ես հրաժարվում եմ, ինչ որ ես քաղաք բանն է ուզում անի իշխանությունը, որ ես ամեն ինչից հրաժարվում եմ, տվեք ինձ ինչ որ բան է սարքել, սրբազանքով 28745, հիմա մի ժամանակ 800 էր, հիմա արդեն այդ բանը 55 կիլոմետրն էլ տվեցին քառակուսի ճշնամուն, այս բանով, որտեղ հանրագիտարանի մեջ կարդացին, մարդիկ հանրագիտարանով են որոշում երկրի սահմանը եւ այլն, եւ ոչ թե միջազգային փաստաթղթերով, կարճ ասած, ինչքան վտանգներն են շատ այսօր կախված Հայաստանի գլխին, նույնքան էլ հնարավորություններն են Հայաստանի առջև, որը կարելի է օգտագործել։ Այո, պարոն Արաբաբյան, ճիշտ շնորհակալ եմ, անհամար շնորհակալ եմ, որ միշտ ինձ ընտրացեք, չեք մերժեր, այսինքներ ես արդարության ձեր մագարտակին դիվանագիտական անոր գեսին չհասնողներն շատ էրգավոր ստացեն, այո, կարշաբատ, մի շաբատ և տարձեզ է մոխրոդիկ, սակայն պարոն Արաբաբյանը միշտ հավատալին եւ միշտ ընտրացող է, շնորհակալություն գայտնեմ, ուզեմ բակել մի մեկ խոսքով իմ գարձիկս տալ այս իշխանությունը, որ գիտեք, որ ես անսնավես հույս չունի, որ հնարավորությունները կարող է օգտագործել, կմաղթեմ, որ Հայաստանի մեջ ունենանք ասկային իշխանություն եւ այնեն ես կստայեմ, որ մենք կլանք ապահով ձեր կրումեց, դարձյալ շնորհակալություն եւ բարի գիշեր։
Շնորհակալություն ձեզ հնարավորության համար, բարի գիշեր։ Բարի գիշեր։